Հանդրումեմ ան ցելիքյան կա որևէ միջնորդություն պետքապարության քնքեր լսում ենք ձեզ Շնորհակալություն հայերի խորհուրդ ապա իսկի մենք հետեցին ժամանակ որ սիրուսուն ասիրեք նոյեմբերի մեկիստի տեսաձայնանությունը որը որ ոշտունապես գրաբարատորի ասել և դրա արդյունքում անել հետևությունների արդյոք այն նույն իրավական պատճառաբանության որով որ նախապատկանել էր ուսուցիչները հայտնեցին ինքնապաշտպանական միջնորդություն որդի անդամ Ատարուս Ստեփան Միքայելյանի արդյոք նույն սկզբունքները տարածվում են նաև այլ հարցերի հետ կապված և այո Անգելի Դատարը մենք ունենք միջնորդություն ինքնապաշտպանական Վարսավի դատական խորհրդի անդամ Միգեն Քոչարյանի կողմից ինքնավարձակալելու վերաբերյալ։ Այս միջնորդությունը ես ինչպես նախորդ նշեցի, իմ այն նշում, այս միջնորդությունը չէր լինի, եթե այն իրավական որ իրականությունը չլիներ, կապված ինքնավարձակի հիմքերի։ Ես չեմ ընթերցի ամբողջ տեքստը, որովհետև ամբողջ տեքստը անկեղծորեն ասեմ, մեր գործընկերների պատրաստած իրավական հիմնավորումների հիմա վրա է կազմված, միայն կնշեմ այն հատվածը, որը վերաբերում է միջնորդության փաստական կողմը։ Ի դեպ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ քանի որ մեզ հեռված չէ ինքնավարձակի որոշման տեքստը, մենք դիտք ենք ընդունում այն, որ որը համաձայնվել է բոլոր փաստակների, որ ընդհանրացվել է արտադրության կառավարության ներկայացուցիչների կողմից։ Ես ուզում եմ ճշտել հատվածը, ինչի տրամադրել դարձանագրային որոշումը եղել ներկայացուցչություն իրականացնելիս փաստաբանը կարող է այն գործողությունների երկս կատարի, ասենք օրինակ զարգացած իրականաճանաչումների փաստաբանից նա դրա համար նույնպես լիազորակի մեջ նույնպես որևէ նշում չկա, բայց դա ինքն ասում է ելնելով իր կատարումից որպես փաստաբան, որպես ներկայացուցիչ, որպես ազգանունություն։ Հասկանալի է, Միգեն Քոչարյանը պատասխանատվորը ակա որպես փաստ են դնում այն, որ սկզբունքորեն են առավել իրավիճակներ եւ իրավաշապ համարելի մեկ ուրիշի առումից այնպիսի գործողության իրականացումը, որի իրականացման լիազորություն այն դարձի տրված չէ։ Սակայն այնտեղ հարց չէ, այն մնդում է, որն այնպես մնդում, որն ուղղակի օրեն շփվում է ռեկովից ներկայացված հարցի կաշխամիջտության հիմնական փաստարկներից մեկը այն է, որ սկզբունքորեն հնարավոր չէ իրավիճակ եւ իրավաչափ համակի մեկ ուրիշի առումից այնպեսի գործողության իրականացումը, որի իրականացման լիազորություն այն անձին տրված չէ։ Այսպիսով, Միգեն Քոչարյանը նախապես միջև միջնորդության քննարկումը դրա վերաբերյալ արդեն իսկ հայտնել էին տեսակետը, հնդման ուշտեղացի ձևով, որն իր մեջ պարունակում է կողմնակալության տարել առանց լիազորության, մեկ ուրիշի առումից հանդես գալ իրավաշապության հարցի շուրջ ցուցաբերելով քաղաքական մոտեցում։ Ներկայացածից հետևում է, որ տեղագործում Միգեն Քոչարյանի կողմից գործի կմիսար մասնակցությունը կարող է վտանգներ առաջացնել տեղագործի արտարացիության իրականացման տեսանկյունից, հաշվի առնելով վերաբերյալը, միջնորդում է փաստական իրավական խորհրդի անդամ Միգեն Քոչարյանին, դատարան Զարուհին Աշխարհյանին կարգապահ կապակցության ենթարկելու միջնորդության վերաբերյալ քննությամբ հայտնել ինքնաբացը։ Ես այսքան շնորհակալություն։ Գրավում է, չեմ ես կարող եք տրամադրել, բան դրամադրեք մեզ։ Իգիտ Թումանյանց, դուք լավ կեր ժամանակ ցանկանում եք, որ պիտի պատասխանեք սա միջնորդության Դեն դի քրոշնա։ Չէ։ Որտե՞ղ հարցերնի։ Իզդուք դիքին թումայն հարցեր ունեք։ Լավ, լավ։ Շատ։ Խնդրեմ, բան քեջը։ Ան մեր։ Հարցերը եթեն։ Անկեսրասած ես զարմացած եմ։ Ձեր ուրեմն միշտության հավատացան, հետեւյալ հանգամանքների աշխարհում։ Ինչպես նաև դու ձեր անցած դիսկուրսից հետո ես նույնպես նայել եմ համապատասխան ուրեմն
տեսանյութը եւ արձանագրել եմ հետեւյալ։ Եվ համապատասխանաբար նաեւ ուզեի ընդհարցել։ Ուրեմն ինձ նախագահը հարց տալու հնարավորություն տալիս, եւ ես հարցս հեսա արտագրել եմ բառացի վերարտադրումը։ Պարոն Մելիքյանին հարցս ուղղեմ կապված միջնորդության երկրորդ մասի հետ։ Դուք ասենք արտադրության նախարարին դիմում ներկայացնել եք դատավարական գործողություն եք դիտարկում, որևէ ներկայացություն իրականացնելիս փաստաբանը կարող է այլ գործողություններ ևս կատարել, ասենք օրինակ ԶԼՄ-ներին հարցազրույց տալ։ Դրա վերաբերյալ լիազորագրի մեջ նույնպես որևէ նշում չկա, բայց դա ինքը անում է ելնելով իր կարգավիճակից որպես փաստաբան եւ այլն։ Դուք այս իմ հարցադրմանը արձագանքում եք բառացի հետեւյալ կերպ։ Շնորհակալ եմ այս հարցի համար, հարցի։ Սա կարևոր պարզաբանում պահանջող հարց։ Եվ դրանից հետո մոտ 2 րոպեվա ընթացքում ձեր այդ նշված պարզաբանումը ներկայացում եք։ Դրանից հետո պարոն Ջարգիլյանը հարց է ուղում ինձ, ասելով, թե արդյոք ես հարցեր ունեմ։ Ես ձեռքով նշում եմ, որ ոչ, ու դրանով այս ամենը ավարտում։ Հիմա այս ներկայացվածի ընդհանուր ողջության դարձնում եւ հաշվի առնելով, որ փաստորեն իմ այդ խոսքերը հարց են, որը կարևոր պարզաբանում են պահանջում ըստ ձեզ, ինչպես սա կարող է ինքնաբացարձակի կամ օրնակալության ինքանիս, ընդունում եմ պատասխանը։ Հաշվով պատասխանեմ, Վանգելի պարոն Քոչարյան։ Նախ մի փոքր փաստական ճշտում, մեր սեղագրությունը հետևյալն է։ Ես ձեր խոսքերը ամբողջությամբ չընդգծեցի, իմ ամբողջությամբ։ Դուք ասենք արտադրության նախարարին դիմում գրել է դատավարական, չգիտեմ գործողություն է կամ այն, մի լինում է պաուզա, մի քաշդատար, որովհետև այստեղից սկսում է մեր պատկերացման բնույթը, որովհետև ասենք ներկայացուցիչ իրականացնելիս փաստաբան կարող է այն գործողությունը ևս կատարել եւ այլն։ Մեր պատկերացումը այստեղից սկսում է բնույթը։ Ես ինչպես նախորդիստն եմ հայտարարել, հիմա նույնպես հայտարարում եմ, որ եթե չլիներ այն ինքնաբացակայական միջնորդությունը, որ ներկայացվել է նախորդիստին, կողմի մեկ այլ անդամին, որ մեր պատկերացմամբ այդ ինքնաբացակայական միջնորդությունը բառասարակ, այսպես ասեմ, կողմնականության մեր որևէ ելեմեն չընկալեցինք։ Եթե այնտեղ կա կողմնականություն, կա նաև այստեղ, եթե այնտեղ չկա, ուրեմն չկա նաև այստեղ, որտեղ դուք կատարում եք ընդդում, պարոն Ջարյան, եւ այդ պահին դերևս ինքնապաշարքի հետ կապված հարցերը բազմաբանված չեն։ Ես կարծում եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը, որպես բացի դատարան, ես կարծում եմ, որ բոլորս ենք այստեղ այն համոզման, որ բարձրագույն դատական խորհրդի իրավաբանությունը կարևոր նշանակություն ունի մեր երկրում եւ պետք է ավելի կարևոր նշանակություն ունենա, կարծում եմ, թե պետք է ունենա նաեւ պարզաբանելու, թե ինչու մի դեպքում մեկ հետերություն են գալի, մեկ այլ դեպքում մեկ այլ հետերություն են գալի։ Ես մեծ հաճույքով նաեւ լսեմ այն հիմնավորումները, թե եթե օրինակ միջնորդությունը վերջի, թե ինչ տարբերություն այն բնման եւ այս բնման միջեւ, որովհետեւ երկու դեպքում է այն որոշակի կանխարգված ուտեցում։ Արմեն, կենարեք, դուք մի կանխորոշեք, թե մենք ինչ որոշում ենք կայացնելու։ Ես չեմ կանխորոշում։ Հա, Արմեն, ճիշտ հասկացա ձեր բացատրությունը, բայց ոնց որ տես դուք եք։ Դուք հիմնավորում եք իմ ինքնաբացատրը, ելեմ շեշտում, օրնակալության հիմնավորման բարձրագույն դատական խորհրդի մեկ այլ անդամի, մեկ այլ վարքագծով պայմանավորված որոշում։ Իսկ վարքագծի տարբերությունը նշեմ, էլի։ Ինչու՞ եմ ըստ որտեղ ես եմ նաև այդ որոշումը կայացրել։ Կարմենան, որ մի դեպքում ստեղ ես ձեզ հարց եմ տվել, կարևոր պարզաբանում պահանջող, մյուս դեպքում ուղղակի ընդդում եղել եւ նաև նշվել է, որ պատասխանել պետք չէ։
տարբերություն դրանից չկա։ Ես տեսնում եմ, որ դուք տալիս եք հարց, այո, որից հետո կատարվի շնորհուսա մեջ ընկալում է։ Այո, ոչ, տեսազայնացումը Իսկ եթե հաշվի առնենք հետևյալը, նայեք, դուք երբ որ ձեր պարզաբանումը ներկայացրեցի, նա հանգում էր երկու բառով հետևյալին, որ պետք է տարբերակել, ու շատ նաև իրավական դիրքորոշում է, այո, որ պետք է տարբերակել դիմում գրելը, որ իրավական հետևանքները առաջացնում, զանգվածային լրատվության մեջ հարցազրույց տալով, որ իրավական հետևանքներ չի առաջացնում, ձեր պարզաբանումը անկեղծ ասած, այդ որ ես լսեցի, իմ մոտ ուրեմն ոնց ասեմ, առարկություն առաջացա այդ ձեր արգումենտացիայի կապված նրա հետ, որ ուրեմն նույն օրենքը նախատեսում է նաև, որ նախարարը զանգվածային լրատվության միջոցների հաղորդումները նույնպես կարող է հիմք ընդունել կարգապահական բարույթ հարուցելու համար։ Եվ բայց ես ձեռնպահ մնացի այդ ուրեմն հարցը ձեզ տալու, համարելով, որ ուրեմն ու խորհրդի անդամները կամ բոլորը տեղյակ են այդ կարգավորման վերաբերյալ, չուզելով ձեզ ասենք ասես դժվար կամ անհարմար վիճակի մեջ դնելու, ու հաշվի առնելով հիմա այս հարգամանքը և հաշվի առնելով այն, որ ես ձեզ աստորեն հարց տվեցի, որը կարևոր պարզաբանման պահանջող է, ու այդ հնարավորությունը դուք ստացա, հիմա իմ կողմնակալությունը ըստ ձեզ ո՞ր ուղղությամբ է, ձեր ուղղությամբ է, հակառակ կողմի ուղղությամբ է, միապ հետ է պարզաբանը, և ինձ թվում է, որ ուրեմն այդ հաշվի առնելով մի քիչ տարօրինակ է, որ այդ միջնորդությունը դուք եք վերում, այլ ոչ հակառակ կողմը, որտեղ հաստացի էլ եմ ասում, իմ գործողությունները այդ ինչ-որ ներկայացվեց, միգուցե իհարկե չարկերտներով հակառակ կողմնակալության տպավորություն կարող են ստեղծել։ Ես հակառակ կողմնակալության ծառայության մասին ձեր հաստատումն եմ հարցրել, ձեր ներկայացում պատասխանը։ Ես աշխատիրացրել եմ ինչ-որ դեպի հակառակ դեր։ Ես նույնիսկ կգտնեմ մեր միջնորդությունը հիմնված է այն հակառակը, որ կատարվել է ձեր կողմից պնդում, բարձրագույնից հետո, և այդ պնդումը պարգարվում էր անխորոշվածության տարրեր, որոնք ոչ մեր հիմնականության ձեր իրավունքն է, դուք այդպիսի միջնորդության բանդես եք եղել։ Թույլ տվեք ես… Բայց ես չեմ ուզում բանալը, չի վերացի։ Դե հարցը տվել է, թույլ տվեք պատասխանը, ուրեմն բանի պնդումներ պատասխանեք։ Երկար չեմ պատասխանել, մեր համուսման այն սկզբունքները, որ այստեղ հիմք է դնդում, որոշում ներկայացրելիս, պետք է նաև պարզաբանել։ Եթե կան արմենություններ, կրկնեմ, այդ արմենությունները մեր իրավաբանական հարություն, ուտը միայն մենք չենք շահարում այս ոսկացի։ Անկողմնական դիտորդներն են, կոպիքցի դիտորդներն են, որ նաև գնահատել են։ Բարձրագույն դատական խորհուրդը նոր մարմին է, բայց կարևոր դեր ունեցող մարմին է, և բոլորս ենք պետում եմ շահավելու մեզ, որ բարձրագույն դատական խորհրդի բոլոր որոշումները լինեն ընկալելի և հասկանալի մեր իրավաբանական հարության համար։ Ես այն համուսմանում եմ, որ այն ինչ որ նախորդ իստին դեր ունեցա, դա ինչ որ առումով նշանակում է, որ դատավորները անընդհատ պետք է մտածեն, այս հարցը որտեղ կարող է հարց դիտվի, կարող է պնդում դիտվի, կարող է պարզաբանում պահանջող, և հստակ պետք է լինի։ Մեր պատկերացումով այստեղ էական են նմանությունները պարոն Միխայելյանի գործի հետ կապված։ Եթե դատարանը այլ հիմնավորներ կտա, այդ դեպքում մենք կիմանանք, որ այս քանը կարելի է, այս քանը չի կարելի, եթե միայն դատարանին չի վերաբերվում։ Դա վերաբերվում է նաև օմի երկու կողմերի, որ անընդհատ հասկանալ է, որ դեպքում ինքնավարձակի միջնորդություն հայտնել է, որ դեպքում չհայտնել։ Իմ պատկերացումով կրկնեմ, մինչև բարձրագույն դատական խորհրդի որոշումը կայացնելը, ես երկու պնդումներն եմ թեպանում Միքայելյանի, եթե ձեր պարոն Քոչարյան չէի համարի կողմնակալություն պահանջել։ Երբ որ եղա որոշումը, ես տեսնում եմ այս երկու գործ իրավիճակների մեջ էական նմանություն։ Եթե բարձրագույն դատական խորհուրդը այն մոտեցում ունի, ես ուզենայի ընդհանրապես լսել, թե ո՞ր էլեմենտներով է տարբերվում այս երկու գործերի շուրջապատասխանը։
Ահա ուշեմ, ածրեմ սկզբից ասեցի, որ դա չեմ ասել։ Ես